Նա միշտ սիրում է լինել առաջինը, նա չի հանդուրժում երկրորդական դերեր ոչ ֆիլմերում, ոչ էլ առավել ևս կյանքում։ Նա խոսում է իր կյանքի մասին, հաճախ ասելով եւ պատմելով ավելին, քան պետք է։ Այս ամենի մասին եւ ոչ միայն կխոսենք քիչ անց։ Բարև ձեզ, Ալեքսանդր։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Համեցեք, միշտ պատրաստ եմ։ Ալեքսանդր, այսպեսի մի հետաքրքիր բան եմ նկատել։ Դուք թերևս դուք եւ ձեր տիկինը Լիլիթ Բաբասյանը, դիետոլոգ արդեն բոլորին հայտնի, տպավորություն է, որ դուք մեր հայկական հեռուստաեթերի այսպես անկեղծ զույգն եք։ Եվ թվում է, որ այլևս նոր անկեղծություն մենք չենք կարող ակնկալել, բայց արի ուտես դուք մեզ զարմացնում եք։ Եվ որպես կանոն դուք միշտ գրեթե բոլոր հարցազրույցներում նշում եք, որ իրականում Լիլիթն է ձեր տանը ավելի անկեղծ կողմը, նա ասում է բաներ, որ նույնիսկ պետք չէ ասել, սակայն դուք դեմ եք լինում, բայց հարցը առաջանում այնպես չէ, որ դուք ձեր հարցազրույցներում պակաս անկեղծ եք։ Հիմա փորձենք հասկանալ, դժվար չէ ապրել այս ձևով, երբ բոլորը գիտեն, թե ինչ է կատարվում ձեր ընտանիքում։ Նախ ասեմ, որ Լիլիթը մեր տան երևի թե երկրորդ երեխան է, որովհետև նման արտահայտություն կա, չէ, որ եթե ուզում ես տան գաղտնիքներ իմանաս, փոքրիկից հարցրու, ու Լիլիթն էլ բացի իմ Ալեքսանդրիկից, էլի մեր տան փոքրիկն է, որովհետև ինչ իրեն հարցնում են, ինքը անկեղծ պատասխանում է։ Եթե անկեղծ ամեն ինչ որ գիտեն, այո, դեռ անկեղծանալու տեղերում ենք։ Բայց կարծես թե գիտեն ավելի քան պետք է իմանալ։ Հա, դե հաստատ գիտեն ավելի քան, դա իմ տեսակետն է, գիտեն ավելի քան, ինչքան որ պետք է։ Բայց Լիլիթը դեռ իր մտքի հետ համամիտ է, որ ասում է, ես եթե անկեղծ եմ, ուրեմն միջևերջ պիտի անկեղծ լինեմ, որովհետև ես չեմ ուզում խաղամ։ Ես ոչ թե խաղում եմ, այլ ես համարում եմ, որ ինչը որ պետք է, դա պետք է իմանան, ոչ թե անկեղծության չափ, այսինքն եթե կենցաղային հարցերի շուրջ ես սկսում խոսալ, դա արդեն անկեղծության տեսակ չի։ Բայց խոսում եք այնուամենայնիվ։ Ես կենցաղային հարցերից հիմնականում չեմ խոսում, խոսում եմ մենակ երեխայի դաստիարակության հետ կապված եւ այն հարցերի շուրջ, ինչը որ Լիլիթն է խոսում, ես ստիպված եմ լինում խոսել, արդեն որտեվ Լիլիթը խոսել է։ Բայց տեսեք, ինձ մոտ տպավորություն է, որ իրական դա ձեզ դուր է գալիս, որովհետև երբ ես հետ էի գնում եւ ձեր կյանքի տարբեր դրվագներն էի ուսումնասիրում, դուք գրեթե բոլոր հարցազրույցներում այսպես նշում եք. այո, եթե իմ մասին չխոսեմ, բա ում մասին պետք է խոսեմ։ Դա կարծես թե խաղի մի մասն է եւ այդ խաղի օրենքները դուք ընդունում եք եւ ես կարող եմ նաեւ համենայն դեպս իմ տպավորությունը այնպեսին է, որ նաեւ սիրով կատարում եք։ Ես սիրում եմ, որի մասին խոսում են։ Ես սիրում եմ ուշադրության կենտրոնում լինել, ես սիրում եմ առաջինը լինել, թեկուզ ցանկացած ամենամանր հարցերում, որոնց նույնիսկ կարող է լինեն մարդիկ, որոնց ուշադրություն չդարձնեն։ Բայց ես այտենց եմ ուղղակի մեծացել։ Միգուցե ես ընտանիքում էր առաջինն եմ, իմ հորական ընտանիքում Բաբասյանների մեր ընտանիքում առաջին տղա երեխան եմ եղել։ Ինձ առաջ աղջիկներ են եղել, ծնվել եմ առյուծ համաստեղության տակ, միգուցե դա էլ է դեր խաղում, այսինքն մեր Բաբասյանների ընտանիքում ես տղա առաջի թոռնիկն եմ եղել, ներողություն, բայց ստացվում է այնպես, որ ձեզ համար կարևոր չէ, թե որ հարցում եք դուք առաջին, այսինքն նույնիսկ առաջինը լինեք, երբ որ ձեր կյանքն են քննարկում, երբ որ խոսում են շատ ներքին բաների մասին։ Այո, նույնիսկ ընդհանրապես ինչ չի հետաքրքրում, ես որ հարցում եմ առաջինը։ Ես սիրում եմ լինել առաջինը, դա իմ տեսակն է, ուղղակի ես տենց եմ ծնվել, մեծացել, ես տենց եմ ապրում, ես սիրված եմ եղել մանկապարտեզից սկսած, բակից սկսված, դպրոցում բոլոր աղջիկների կողմից, երբ որ ես աղջիկ այն տարիքում, որ ես սովորել եմ մեր թվերին, շատ հակասական էր, որ աղջիկները առաջինը գան եւ առաջարկություն անեն, բայց ես անընդհատ առաջարկություններ էի ստանում դպրոցական տարիքում աղջիկների կողմից առաջարկություն ընկերություն անելու, սիրո առաջարկներ եւ այդ դեպքում ես կարծում եմ, որ Լիլիթի անկեղծությունը ձեզ պետք է որ դուր գա։ Այսինքն իրականում երբ դուք ասում եք Լիլիթը մեր տան երկրորդ երեխան է, ես կարծում եմ, որ ձեր երկրորդ երեխայի անկեղծությունը ձեզ միայն պետք է գոհացնի։ Իհարկե գոհացնում է։ Գիտեք ինչու է գոհացնում, որովհետև եթե ես ընդունում եմ իրան փոքրիկի նման, այսինքն ընդունում եմ երեխայի նման, իսկ ես երբեք չեմ ուզենա, որ իմ երեխան լինի ոչ անկեղծ։ Այսինքն թեկուզ ստի, թեկուզ կեղծավոր լինի, որովհետև դա ինձ համար կարևոր է։ Ես որպես տան մեծ տան տղամարդ ես կարամ անեմ այն ինչը որ ճիշտ եմ գտնում իմ ընտանիքի համար ու ես հաստատ կարամ թե իմ կնոջը թե իմ երեխային պաշտպանեմ բոլոր փորձություններից, այսինքն ոչ ոք Լիլիթի անկեղծությունը չի կարող օգտագործի իմ դեմ,
Լիլիթի անկեղծությունը չի կարող օգտագործի իր դեմ։ Եթե ինչ-որ մեկը մի հատ ինչ-որ վատ հաղորդագրություն է գրում կամ ինչ-որ վատ այդ մեկնաբանություն ինչ-որ մի հատ վիդեոռոլիկի տակ, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ վատ է։ Այսինքն պետք է ընդունել, որ վատը կա, որպեսզի լավն էլ ընդունես։ Ես վստահ կարող եմ ասել, որ ես ուրախ եմ, որ Լիլիթը անկեղծ մարդ է, ես վստահ եմ, որ իմ երեխան էլ է նման կերպ մեծանալու, իհարկե մեծանալու է անկեղծ, եւ Լիլիթը արդեն հասունացել կայացել է, ինքն էլ անկեղծ է, ես մենակ դա գնահատում եմ, որովհետեւ դա շատ կարեւոր է մեր ընտանիքում։ Ալեքսանդր, այսպեսի մի հետաքրքիր բան եմ նկատել։ Երբ ուսումնասիրում եմ ձեր հարցազրույցները եւ առհասարակ ձեր տարբեր մտքերը, տարբեր ժամանակաշրջաններում, շատ հստակ է, որ դուք շատ եք կենտրոնացել ձեր անձի վրա։ Գրեթե բոլոր հարցազրույցներում եւ այսօր էլ կարելի է հանդիպել ես արտահայտության չափից շատ կիրառում։ Ես դա արեցի, ես կարող եմ, կամ օրինակ դուք քիչ առաջ նշում եք, որ գրեթե որևէ մեկին առաջարկություն չէին անում, բայց դուք երջանիկներից եկով ստանում եր առաջարկություն։ Դա բոլորը գիտեն։ Եվ կարծես թե այնպիսի տպավորություն է, որ աշխարհը ձեզ համար առաջին հերթին պտտվում է ձեր շուրջ։ Եվ այդ մասին փաստում էր նաև ձեր կինը։ Նա նշում էր, որ ժամանակին շատ խնդիրներ եք ունեցել հենց այդ հարցի շուրջ։ Ամուսնությունից հետո քիչ թե շատ իրավիճակը փոխվել է, բայց այնուամենայնիվ աշխարհը առաջին հերթին ձեր շուրջ է պտտվում։ Դժվար չէ տեսնել առաջինը ինքդ քեզ, հետո բոլորին։ Չէ։ Եթե ես այդպեսին եմ, ես այո, կրկին ես, ու ես արտահայտությունը շատ եմ սիրում, որովհետև ես իմ անձն եմ շատ սիրում, ես կարևորում եմ իմ անձը, որովհետև ես գիտեմ, որ եթե իմ անձը լավ լինի, եթե ես կարողանամ եմ բոլոր հարցերը կարգավորում են հենց ոնց որ ես եմ ուզում, բնականաբար թե իմ ընտանիքի անդամների համար, թե իմ շրջապատող իմ ընկերների համար, որոնք շատ են հավատացել, լավ կլինի։ Այսինքն ինչի՞ եմ ես իմ անձը կարևորում։ Կարևորում եք թե գերագնահատում եք, ինչ եք կարծում։ Միգուցե ինչ-որ տեղեր գալիս է գերագնահատումը, բայց ես չեմ դա թաքցնի, էլի, ու ես ցավոտ չի լինում երկնքից իջները երբեմն։ Թե չեք իջնում։ Ես չեմ իջնում, ես 30 տարի եմ մոտ վերևում եմ ու չէ, ես իրականում դա կես կատակ կես լուրջ, բայց ես սա ինչ-որ տեղեր կա, որ օթերում եմ ապրում, դա հնարավոր է, այդպես ես դա չեմ բացառում, բայց ինձ դուր է գալիս այդ օթերով ապրելը։ Ու ես երբ որ օթերով ապրում եմ ու ես զգում եմ, որ այդ օթերով ապրելու ընթացքում դա դառնում է իրականություն, ու դա տարիների փորձն է ինձ ապացուցում, որ դա դառնում է իրականություն։ Դա ինձ կրկնակի է դուր գալիս։ Ու ես երբեք անակնկալի չեմ գալիս, որովհետև ինչքան էլ այդպես ապրում եմ, ինչքան էլ ապրում եմ ուրախ, ինձ միշտ բոլորը գիտեն պոզիտիվ, ուրախ, որովհետև ես եթե նույնիսկ տխուր էլ լինեմ, ոչ ոք չի իմանում դրա մասին։ Հազվագյուտ, երևի Լիլիթը այն հազվագյուտ մարդկանցից մեկն է, որ 50%-ով նկատում է, բայց ես երբեք ցույց չեմ տալի, որովհետև Այսինքն երբևէ անկեղծ չեք լինում որևէ մեկի հետ։ Չէ, անկեղծ եմ լինում, դա անկեղծության մասին չի, ուղղակի երբ որ թեկուս գրպանումդ գումար չկա, թեկուս դու ունես ինչ-որ խնդիրներ, թեկուս այն ժամանակ երբ որ դու տխուր ես կամ ինչ-որ գործնական անհաջողություն ունես, դա անպայման չէ որ բոլորը իմանան, դա անկեղծության մասին չի խոսում։ Դա իսկ ասայի անմտություն է։ Եթե դու գրպանդ գումար չկա, բոլորին ասես, ես անկեղծ եմ, տեսեք գրպանս գումար չկա, ես տխուր եմ, տեսեք գործնական ինչ անհաջողություններ ունեմ, ես ինչքան վատ եմ, դա անկեղծության մասին չի խոսում, դա անմտություն է։ Ինչի՞ պիտի ինչ-որ մեկը իմանա, որ դու վատ ես կամ ինչ-որ տեղ իմանա, որ դու տխուր ես։ Լավ, բայց այս դեպքում չէ՞ որ ձեր կինը ձեր տխրությունների մասին, գուցե գումարային խնդիրների մասին չի նշում, բայց տխրությունների մասին է նշում։ Ինչ է ստացվում նրա արած անմտությունը։ Լիլիթը ոչ թե անմտություն անում, այլ պարզամտություն։ Այսինքն լինելով ինքը պարզ, լրագրողները շատ հաճախ օգտվում են իր պարզությունից։ Բայց նա էլ հիմք է չէ տալիս օգտվելու։ Հիմք չի տալիս, ինքը այդպեսին է, դա հիմք չի։ Եթե մարդու տեսակը այդպեսին է, դա հիմք չի։ Հետաքրքիր է։ Դուք նրա արածները մտածում եք, որ դա պարզություն է, իսկ ձեր արածները մտածում եք, եթե անկեղծանաք, ուրեմն արդեն կլինի անմտություն։ Որովհետև մենք տարբեր տեսակի մարդիկ ենք։ Մարդկային այն տեսակը, որի մեջ Լիլիթն է, դա ինքը իր տեսակով այդպեսին է, դա պարզամտություն է։ Ինքը այդպեսին է, ինքը անկեղծ է, ինքը պիտի լինի այդպես, որովհետև իր տեսակն է այդպես։ Ես այդպեսին չեմ։ Այսինքն եթե ես այդպեսին չեմ ու ես այտենց եմ ինձ սպառում, դա նշանակում է անմտություն։ Դու այդպես ես, ինչ ես քեզ տես սպառում։ Հարցը դա է։ Եվ ես ինչի այդ ամեն ինչը ցույց չեմ տալիս, որովհետև իմ դաստիարակության հարցում շատ մեծ դեր է խաղացել իմ տատիկը։
հորական մայրս եւ ես մեծացել եմ, ես ապրել եմ իր հետ մինչեւ իր վերջին օրը, մինչեւ իր մահանալը ես ապրել եմ իրար հետ։ Մենք մի ընտանիք ենք եղել ու ես իմ մորից երբեք չեմ տարբերել։ Ու շատ արտահայտություններից մեկը կնշեմ, որ ասում էր իսկական տղամարդը պետք է լինի այնպիսին, որ եթե մի կեսը նույնիսկ մարդու կտրեն, ինքը մյուս կեսով պիտի ապրի ու չտրտնջա ու դրա մասին չխոսա։ Ես դա եղել եմ փոքրիկ, բայց ես հասկացել եմ, որ դա նաև ինչ որտեղ թևավոր խոսքի նման բան է, որը կարելի է շատ տարբեր օրինակներում, այսինքն ոչ թե բուն իմաստով մարդու կեսը կտրել, այլ այսինքն տղամարդը պիտի իրականում այնքան ուժեղ լինի, այնքան վստահ լինի, ոչ թե Եվ չնստի բողոքի կյանքից։ Անընդհատ, այսինքն եթե ես ինչ որտեղ բողոքեմ, ասում եք վատ է, ասեք վատ է, ինչի ասեմ վատ է։ Դա բողոքի նման բան է ստացվում։ Ես ասեմ, ես վատ եմ, խնդրում եմ բոլորդ եկեք տեսեք ես ինչքան վատ եմ։ Ինչի համար։ Ես այնքան լավ եմ ու միշտ եմ լավ լինում։ Ու ես միշտ տենց եմ, ես միշտ ժպտում եմ, ուրախ իմ կյանքը միշտ ուրախ է։ Հիմա ես ակնկալում եմ ձեր անկեղծ պատասխանը։ Դուք իսկապես այսքան լավ եք, որքան տպավորություն եք թողնում։ Միանշանակ։ Որովհետև որքան էլ դուք նշում եք, որ չպետք է այդ չափ անկեղծ անալ, բայց ես կարծում եմ, որ այդ դերը պայմանականորեն դա դեր անվանենք, դուք հրաշալի եք ստացվում, դուք կարողանում եք մարդկանց մոտ տպավորություն թողնել, որ ձեր կյանքում ամեն ինչ հրաշալի է եղել միշտ։ Բայց հարց է առաջանում, իսկապես ձեր կյանքում եղել են այդ դժվար շրջանները, քիչ առաջ օրինակներ եք բերում, ֆինանսական անհաջողություն, գործնական անհաջողություններ, դրանք պարզապես օրինակներ են, թե իսկապես դրանք եղել են անցյալում։ Դրանք օրինակներ են, որի մեջով ես անցել եմ։ Ես կյանքի դպրոց եմ անցել, ես բակային դաստիարակություն եմ ստացել, ես բակում եմ մեծացել ու այդ բակային դաստիարակության շրջանում շատ լավ ընկերներ եմ ձեռք բերել եւ շատ լավ ընկերներ կորցրել։ Ունեմ մեծ շրջապատ, որի համար ես ապրում եմ դրանով։ Ես Լիլիթն էլ գիտի, որ Լիլիթը իմ կեսն է, իմ ընտանիքն է, իմ երեխան, իմ ընտանիքը ինչքան եմ կարևորում, բայց իմ ընկերական շրջապատը ինձ համար շատ կարևոր տեղ է զբաղեցնում ու դա եղել է հենց այդ դժվարությունների արդյունքում, այսինքն երևի թե ես ամենաանկեղծ պատասխանը տամ այսօրվա, որ ասեմ, որ շատ դժվարությունների մեջով եմ անցել ու հաղթահարել եմ, այդ դժվարությունները ինձ դարձրել է այսպիսին, այսինքն ինձ համար խնդիրներ լուծելը հիմա դարձել է կարելի ասել շատ հեշտ, այնքան որ գիտեմ խնդիրը կա, ուրեմն հաստատ լուծելու եմ։ Ու դա ոչ թե միանշանակ, եթե խնդիրը կա, ուրեմն լուծումը կա։ Չի կարող, ուրիշ տարբերակ էս աշխարհում չի կա։ Սա բացառիկ խոստովանեցն է դեր կողմից։ Աստված այնքան է սիրում բնության գլուխ գործոցին, այսինքն իրան ստեղծած ամենա կատարյալ էակին մարդուն, որ երբեք չի կարող նման դժվարություն տալ, որը մարդը չկարողանա հաղթահարի։ Այսինքն տալիս է քեզ, ես վստահ ասում եմ, հələ տալիս է քեզ խնդիր եւ տալիս է լուծումը։ Բնականաբար լուծումը սկուտեղի վերաբերած ոչ ոք չի բերել։ Լուծումը դու պիտի գտնես, դու քո խելքի, քո կատարելության արդյունքում, քո ուղեղի աշխատանքի արդյունքում, քո շրջապատի, ամեն ինչ ինչ որ իրականում քեզ շրջապատում է։ Սա իրականում հրաշք է, այդքան երջանիկ եմ, այդքան ուրախ ու միշտ եմ ես տենց եղել։ Ալեքսանդր, ինչևէ, ձեր կնոջ անկեղծության շնորհիվ մենք նաև իմացանք ձեր նեղ անձնական խնդիրների մասին։ Օրինակ նախորդ տարի ձեր կինը նշում էր, որ դուք շատ մոտ եք բաժանությանը, հատկապես երբ կորցրել եք մատանիները, ձեր ամուսնական ավելի ճիշտ նա էր կորցրել իր մատանին, եւ այդ շրջանում դուք այնքան շատ եք վիճում, որ նույնիսկ դուք նրան անակնկալ եք մատուցել եւ բոլորից գաղտնի կազմակերպել եք, նրանից գաղտնի կազմակերպել եք օրհնությունը ձեր։ Եվ հետաքրքիր արդյոք կարող ենք արդեն փաստել, որ այդ խնդիրները օրհնություն ստանալուց հետո այլևս անցյալում են։ Նախ սկսենք դրանից, որ մենք բաժանության մոտ երբեք չենք եղել։ Եթե ես սնահավատ չեմ եւ սին բառը բոլորն երևի գիտեն, որ դա նշանակում է դատարկ, այսինքն ես դատարկաբանությունների չեմ հավատում։ Եթե լողավազանում մարդ կորցնում է իր ամուսնական մատանին, դա չի նշանակում, որ զույգերը պետք է բաժանվեն։ Լիլիթը դա ընդամենը Լիլիթ ուղղակի ունի այդ սնահավատությունը, պարզապես եթե մատանին կորավ, տես վաղ վերջ, մենք կործանված ենք, մեր ընտանիքը բաժանվեց, դա տես բան չկա, տես բան երբեք չի կարա լինի, չի կարա լողավազանում մատանին կորի ու զույգերը բաժանվեն, դա դատարկաբանություն է, որը իսկ այն վեճերը, որ այդ շրջանում շատ էին։ Միգուցե վեճերը հենց Լիլիթի հոգեբանության հետ էր կապված, այսինքն Լիլիթի հոգեբանությունը, որ ինքը մտածում էր, եթե մատանին կորել է, ուրեմն մենք պետք է բաժանվենք, դա արդեն իր մեջ դարել էր վերջ, ես դժբախտ եմ, ես ինչի մեծ sense բան եղավ, բան եւ այլն, ես իրան բացատրում եմ, որ դա մեկը մյուսի հետ կապ չունի։ Այսինքն այդ վիճաբանությունները ինչ որ վիճաբանություններ,
ինչ-ինչ պատճառներով միգուցե լրիվ ուրիշ թեմայից կապված, բայց վիճաբանություն լիներ, վերջում էլ Լիլիթը ասեր, տես, այս ամեն ինչ հետ մատանու հետ էր կապված։ Բայց քանի որ նրան ավելի հարմար էր այդպես մտածել որոշակի առումով։ Ոչ թե հարմար էր այդպես մտածել, դա մարդու հոգեբանությունն է, մարդու տեսակը։ Եթե մարդու ինչ-որ բան մանկուց սերմանված է իր մեջ, դա մարդու հոգեբանության մեջ է։ Թեկուզ մարդը իր տեսակով ժամանակի ընթացքում ինչ-որ փոփոխություններ նկատվում են, մարդը փոխվում է, մեկը այն ինչը որ մանկուց սերմանվել է իր մեջ, դա հիշողության մեջ մնում է։ Դա գիտակցության մեջ է մնում, ոչ թե հիշողության մեջ։ Ու եթե այդ մարդը իր տեսակով հավատում է, որ կորա մատանին, ուրեմն դա դժբախտություն է, ես որոշեցի իրան անակնկալ մատուցել։ Անակնկալ, որտեղ հասկացա, որ իր համար դա շատ մեծ դեր է խաղում։ Ես կարեի ցանկացած մատանի գնեի ու ցանկացած մատանին նվիրեի Լիլիթին կամ մատնեմ մատին դնեի, բայց ես ավելի գերադասեցի դա անել ավելի մեծ շուկով, գերադասեցի, որ ավելի հետաքրքիր ծեսով լինի եւ մեզ օրհնի հենց այդ նույն Տեր հայրը, թեկուզ նա իր փոխել էր եկեղեցու նստավայրը, որտեղ ինքը նստում էր, բայց նույն Տեր հայրը, որը մեզ օրհնել էր 5 տարի առաջ, հենց նույն օրը, որ տեղի ունեցավ մեր հարսանիքը, 5 տարի հետո տեղի ունեցավ մեր երկրորդ հարսանիքը, կարելի է այսպես ասել, ու դա անակնկալ էր երևի թե մենակ Լիլիթի համար եւ այն մարդկանց համար, ովքեր իմ հետ ընկերություն չեն անում, ով իմ շրջապատում չեն, որովհետեւ իմ բոլոր ընկերները գիտեին դրա մասին ու մենք բոլորս նախապատրաստական աշխատանքներ էինք կատարում, որովհետեւ ընկերներից ցանկացածը դեր ուներ։ Դերը տվել էինք ու ինքը դերը պիտի լավ կատարեր, ամեն ինչ իդեալական գնար ու ես ասեմ, որ իմ տված դերերը բոլորը լավ կատարեցին։ Կրկին ձեր տվածը։ Ոսե դուք եք տվել դրա համար էին այդչափ լավ կատարել։ Ես էի տվել դերը, դրա համար են այդքան լավ կատարեցին, որովհետև լինելով տարբեր մասնագիտության տեր մարդիկ իրականում ամեն ինչը հետաքրքիր գծված էր։ Եթե այդ գծվածի նման չգնար, այսինքն մի քանի րոպե շուտ, եթե ամեն ինչ բացվեր, ամեն ինչ այդքան անակնկալ չէր լինի։ Լիլիթը հասավ խորանի առաջ, ինքը դեմքով կանգնեց խորանին, մեր Տեր հայրը հանդիպեց իր հետ, նոր ինքը հասկացավ այդ ամեն ինչ։ Եթե նույնիսկ եկեղեցի մտնելուց ինքը հասկանար, իրականում այդքան ամեն ինչ գեղեցիկ ու անակնկալ չէր լինի։ Բայց տեսեք, դուք նշում եք, որ ձեր ընտանիքը երբեք բաժանության շեմին չի եղել, բայց Լիլիթը կարծես թե այլ բաների մասին է ակնարկում, նշելով, որ եթե օրինակ Ալեքսանդրը որոշ բաներ չփոխի, օրինակ երկրորդ երեխայի մասին խոսք գնալ չի կարող։ Եկեք փորձենք հասկանալ ձեր տեսակետ այս ամենի վերաբերյալ։ Ես երկրորդ երեխան ունենալու եմ։ Կրկին դուք։ Այո, ես ունենալու եմ երկրորդ երեխան։ Եվ ես չեմ պատրաստվում փոխվել ու երբեք չեմ փոխվելու։ Ես այնպեսին եմ, ինչպեսին կամ։ Նույնիսկ հանուն սիրելի կնոջ չեք փոխվելու։ Հանուն սիրելի կնոջ ես փոխվել եմ։ Հավատացեք փոխվել եմ։ Եթե հանուն սիրելի կնոջ փոխված չլինեի, մենք երևի 6 ամիս իրար հետ չէինք մնա։ Բայց ավելի այլևս պատրաստ չեք փոխվել։ Ավելի իմաստը չեմ տեսնում, որովհետև ես կարող եմ ինչ-որ զողողությունների գնալ հանուն սիրո, հանուն ընտանիքի, ես կարող եմ պարզապես ինչ-որ բաների վրա աչք փակել, բայց փոխվել ես ինձ տեսնում եմ այսպեսին, ինչպեսին ես կամ, ինձ կերտել են իմ տատիկ պապիկը, ինձ կերտել են իմ ծնողները, այն դասախոսները, ովքեր դասավանդել են ինձ համալսարանում են, մանկավարժները, ովքեր դպրոցում են, դաստիարակները, ովքեր մանկապարտեզում, այսինքն այդ մարդկանցից ամեն մեկ այդ մանկավարժներից, այդ մտավորականներից ամեն մեկը ներդրում է ունեցել, որ ես լինեմ այսպեսին։ Միթե այդ իմ փոխվելը դա Հիմա նրանց ներդրումն է կարևոր, թե ձեր սիրելի կնոջ երջանկությունը։ Նրանց ներդրումը դա իմ պատասխանատվության զգացումն է իրենց հանդեպ։ Մարդիկ, ովքեր շատ բան են տվել ինձ։ Մարդիկ, ովքեր ես հիշում եմ նրանց անընդհատ, ես իմ դասախոսներին եմ հիշում, ես իմ ուսուցչուհիներին եմ հիշում։ Այսինքն ես կարող եմ փոխվել ինչ-որ վատ բնավորության գծով, որը դա իմ մեջ ուղղակի թեկուզ ինչ-որտեղ կարելի է գեներով է եկել։ Բնավորության գիծ, որը ես գիտեմ, որ վատն է, որը իմ տեսակով ես հասկանում եմ, որ դա ինձ խանգարում է, իմ ընտանիքին է խանգարում, դա կարամ ես փոխեմ։ Բայց ես իմ մարդ տեսակը փոխեմ ու դառնամ Ալեքսանդր, բայց ուրիշ մարդ, այսինքն բազմաթիվ Ալեքսանդրներ կան, ուրիշ մարդիկ են։ Կարելի է ուղղակի ընտրել մեկ ուրիշին, որը Ալեքսանդր է եւ այսպեսին չի։ Եթե ես այսպեսին եմ, եթե ես ինչ-որ մեկին սիրում եւ ընտրում եմ, չեմ ընտրում լավ բնավորության գծելու համար, չեմ ընտրում ինչ-որ մի տեսակ լինելու համար։ Եթե ես մարդուն սիրում ես ու ասեմ ավելին, սերը դա
ընտրովի չի սերը, դու զգում ես, որ սիրում ես, դա ներքուստ, դա զգացմունք է, բառը իր մասին ամեն ինչ խոսում, դա զգացմունք է։ Եթե դու սեր ես զգում ինչ-որ մարդու հանդեպ, եթե բնականաբար մարդիկ երկար տարիներ ապրում են իրարից հեռու, մինչև ամուսնությունը եւ ապրում են տարբեր կյանքի, ու բնականաբար կունենան բնավորության գծեր, կունենան նաեւ հատկություններ, որոնք իրար դուր չեն գա։ Բնականաբար երկու եղբայր մի տան մեջ են ապրում կամ եղբայր ու քուր տարբեր բնավորության գծեր են ունենում եւ իրար դուր չեն գալիս։ Ինչի մասին է խոսքը, տարբեր օտար ընտանիքներից մարդիկ իդեալական իր համար ծնված լինեն, չկա այդպես բան։ Ես հավատում եմ, որ կան ընտանիքներ, ովքեր Ուզեմ հիշեմ ով ասել, բայց չեմ հիշում, կարծեմ Արտավազդ մեր պատմավեպի մեջ է գրված, որ Քրմապետ ուղղակի անունը չեմ կարող հիշեմ։ Քրմապետը ասում է, որ երբ որ մարդ ծնվում աշխարհի երեսին, ուղղակի չեմ կարող հիշեմ, որ Քրմապետն են, որովհետև գիրքս կարդացել եմ։ Երբ որ մարդ ծնվում աշխարհի երեսին, իր հետ իր համար ինչ որ միտեղ ծնվում է հաստատ իր կեսը։ Ու եթե այդ կեսին դու գտնում ես այս կյանքում, քանի որ ժամանակ եղել է բազմաստվածություն, նա ասում էր, որ եթե այդ կեսերը գտնում են իրար, նույնիսկ աստվածները կարող են նախանձել այդ երջանկությանը։ Ձեր պարագայում այդպես է։ Միանշանակ։ Իսկ եթե Լիլիթը համակերպվի ձեր չփոխվելու ցանկության հետ։ Լիլիթը համակերպվում է իմ հետ, որովհետև ինձ սիրում է։ Ես համակերպվում եմ Լիլիթի հետ, հետո ա ձեզ ասում, որ Լիլիթի բոլոր բնավորության գծերը ինձ դուր են գալիս։ Որևէ մեկը այդպիսի միտք չի արտահայտել, պարզապես իհարկե, բնականաբար կան գծեր, ճիշտ է, չի գալիս։ Խնդրում է, որ որոշակի շտկումներ լինեն։ Ես անպայման իր խնդրանքը հաշվի կառնում, խոսք եմ տալիս։ Շնորհակալ եմ Ալեքսանդր այս զրույցի համար։ Ես կարծում եմ, որ սա բացառիկ ներդաշնակություն է, որը դուք ունեք, եւ ինչն էլ ցանկանում եմ, որ պահպանեք եւ ինչպես դուք եք նշում, միշտ այդպես երկնքում լինեք։ Պարզապես երբեմն նայեք ներքև, տեսնելու համար թե ինչ է կատարվում շուրջը։ Ես միշտ եմ նայում ամեն օր աչքերս բացելուց նայում եմ, թե ինչ է կատարվում շրջապատում։ Եվ իրականում բոլորին մաղթում եմ մեր սիրո նման սեր, որովհետեւ մեր սիրո արդյունքում, մեծ սիրո արդյունքում միանշանակ ես դա կասեմ, մենակ մեծ սիրո արդյունքում ան որ ընտանիքում ծնվում են երեխաներ, ովքեր լինում են լավը, ովքեր լինում են բարի, ովքեր լինում են երջանիկ, ովքեր լինում են անկեղծ, այսինքն լավ սիրո արդյունքում, որ նայում ես երեխային, ուղղակի քեզ մի բառ աչքերիդ գալիս, իհարկե բոլոր երեխաներն հրաշք են, բայց երեխաներ կան, որ իրոք ոչ թե իմ երեխան է դրա համար, ես ասում եմ, որ միշտ ասել եմ Լիլիթին, մեր երեխան ծնվել է մեծ սիրո արդյունքում, մենք մեծ քնքշանք ու սեր ենք դրել, նույնիսկ գերբնական մասշտաբների հասնող։ Դրա համար այդ երեխան պիտի հասնի կատարելության։ Ես ուզում եմ բոլորին մաղթեմ նման սեր, ինչպիսին մեր ընտանիքում է, այսինքն ինչ վիճաբանություն մեր մոտ լինի, ինչ խնդիր ուզում ա լինի, ես ձեզ հաստատ ասում եմ, այդ խնդիրը մի քանի ժամերի ընթացքում հարթված է։ 24 ժամը չի լրանում, դա հարթված է, ու 24 ժամը չլրացած արդեն Լիլիթը հասկանում է, ու ես էլ եմ հասկանում, որ մենք առանց իրար այս երկրի վրա ուղղակի իմաստ չունի ապրելը։ Ես բոլորին եմ մաղթում, թող բոլորը ունենան այդպիսի աստվածային ու գերբնական սեր եւ իրենց ընտանիքներում ծնվեն սիրո արդյունքում երեխաներ։ Կարևորը դուք արդեն իմ բառի փոխարեն օգտագործեցիք մեր բառը, ինչու կարծում եմ թերևս արդեն առաջ խաղացումը փոխվեցի, չէ՞։ Եվ հաղորդման լավագույն փակումն է։ Շնորհակալ եմ։ Ես կասեի, որ նույնիսկ հաղորդման ընթացքում փոխվեցի։ Շատ շնորհակալ եմ, հուսամ ներդրում ունեցել եմ այդ փոփոխության մեջ։ Ձեզնից եմ շատ շնորհակալ։ Եվ վերջում նկարահանման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Արամի 42 կոտորակ 1 հաստեմ գործող Նավավար ձկնալի ըմպելարանին։ Իմ արտաքին տեսքի համար շնորհակալություն Տինա Թևոսյան Beauty Center-ին, հասցե Բաղրամյան 85, վարսարդարման համար շնորհակալություն H2O Beauty Lounge-ին, հասցե Սարյան 16, հագուստը տրամադրելու համար շնորհակալություն Տաշիր առևտրի կենտրոնի 4-րդ հարկում գործող Armenian Brands հարթակին։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Ասեկոսե.am կայքը։ Հաղորդման գործընկեր Նավավար ձկնալի ըմպելարան։ Հաղորդման գործընկեր Ժան-Պոլ էգզիստենցիալ սրճարան։